Օհայոյի Կոլումբոս քաղաքում ընթացող խաղաղապահովի ցույցը շուտով ստացավ բռնի բնույթ, կոտրվեցին քաղաքի կենտրոնում տեղակայված պետական օրենսդիր մարմնի և շրջակայքի խանութների պատուհանները։ Բախումների պատճառն է Մինեսոտայում աֆրոամերիկացի Ջորջ Ֆլոյդի սպանությունն է հանցյան գործողությունների ժամանակ։ Ըստ տեղական Կոլումբոս դիսպեչի, 5-7 երեկոյան մոտ 400 մարդուց բաղկացած մի խումբ բախվել է ոստիկանության հետ մի քանի ժամով, փակելով նահանգի մայրաքաղաքի կենտրոնի խաչմերուկը։ Սկզբում հավաքը ընթանում էր խաղաղ, բայց հետո լրատվական գործակալությունները հաղորդեցին, որ ցուցարարները սկսեցին տարբեր իրեր, այդ թվում ջրի շշեր նետել ոստիկանության ուղղությամբ։ Ոստիկանությունն իր հերթին արցունքաբեր գազ կիրառեց ցուցարարների դեմ։ Ժամը 3:45-ին Բախում սկսվեց ցուցարարների և ոստիկանության միջև, հայտնում է WCMH-TV-ն։ Ըստ հեռուստաընկերության, որոշ ցուցարարներ փորձել են մտնել պետական օրենսդիր մարմնի շենք 5-7 երեկոյան։ Associated Press-ի ստացած տեսանյութում երևում է, որ մարդիկ շենքում պատուհաններ են ջարդում։ Ըստ Կոլումբոս դիսպաչի, այն բանից հետո, երբ ոստիկանությունը հատուկ գազեր օգտագործել ցուցարարների դեմ, վերջիններս ջարդել են South High Street-ի երկայնքով գտնվող շենքերի պատուհանները և ներխուժել խանութներ։ Անկարգությունները սկսվել են նաև Կենտակիում, սակայն այստեղ բողոքի ակցիայի պատճառն էր ավելի վաղ տեղի ունեցած միջադեպը։ Մարտին ոստիկանությունը գնդակահարել էր աֆրոամերիկացի Բրեոն Թեյլորին Լուիսվիլ քաղաքում։ Առնվազն մեկ մարդ գտնվում է ծանր վիճակում, հայտնի չէ, թե ով է կրակ բացել։ Լուիսվիլի քաղաքապետարանից մի պաշտոնյա Associated Press գործակալության տված հաղորդագրության մեջ ասել է, որ ոստիկանության աշխատակիցներից ոչ մեկը պաշտոնական զենք չի օգտագործել։ Մարտի 13-ին ոստիկանության թմրամիջոցների վերահսկման բաժնի աշխատակիցները գնդակահարել են շտապօգնության բժիշկ Թեյլորին, ներխուժելով նրա բնակարան։ Ոստիկանները պնդում են, որ բնակարանը մտնելուց առաջ թակել են դուռը, բայց Քենեթ Ուոլքերը, ով ապրում է Թեյլորի հետ, պնդում է, որ ինքը ոչինչ չի լսել։ Ուոլքերը ևս կրակեց ոստիկաններից մեկի ոտքին և մեղադրվեց սպանության փորձ կատարելու մեջ, բայց այս մեղադրանքը հետագայում հանվեց։ Թեյլորի բնակարանում ոչ մի դեղ չի հայտնաբերվել։ Նրա ընտանիքը դատի է տվել ոստիկանությանը, հետախուզության դաշնային բյուրոն հետաքննում է դեպքի հանգամանքները։ Բողոքի ցույցը սկսվել է 5-7 երեկոյան, երբ Մինեսոտա նահանգում արդեն երրորդ օրն է շարունակվում են անկարգություններն ու բախումները ոստիկանության հետ։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։